փոխածություն է դրամատերուն կառավարության կողմից եւ ով որ վիրավորվել է նրանց էլ կամ էլ չգիտեմ ով որ ծաներ առանձնապես ծաներ կամ չգիտեմ թեթե վիրավորված է սիտանը ուզում ասել ընդհանրապես գույցուն մի քրական դատարանության մեջ օրենքի մեջ ամերիկյան կառավարություն եթե դրա մեղավորը չի հայտնաբերվել չի ապացուցել մեղավորության չափը կամ ընդհանրապես մեղավորը չեն գտել մեղադրելը պատասխանատվության չի ընդհարկել դու իրավունք չունես այդ հարցով փոխածություն դրամատրել են էլ ժողովրդից այսինքն դու ինձ դից որպես ժողովուրդ վերցնում ես գումարը այն որ ես ուրիշ նպատակով եմ փոխածություն ես իրականացնում այն հանցագործությունից տուժածի համար որի գործը դեռ չի բացահայտվել միջդեռ դու հայտարարում ես իր ամբյոններից գոռում ես մարտի 1-ը բացահայտվել ամբողջ ծավալով բացահայտել մարտի 1-ը օրինական ուժի մեջ մտած վճռով երբ որ դատապարտվեր ազատազրկման որևէ մեկը կամ դու կամ Ռոբերտոյանը կամ բոլորով միասին այն ժամանակ ձերունեցվածքի վրա այսինքն պետությունից էլի թալանված ունեցվածքի վրա բռնագանձում կտարածվել ու դրանից հետո արդեն փոխհատուցում կտարածվի իսկ հիմա երբ որ դու պետական բյուջեի հաշվին շրջալություններ ես թույլ տալի կամ չգիտեմ փոխհատուցումներ ես անում դա իրավաբ չափ չի քանի դեռ սա դատակնության խնումա դեպքում դու իրավունք չունես փոխհատուցում ճիշտ այդ մարդիկ դրա կարիք ունեն բայց ամեն դեպքում դու իրավունք չունես նման բան տարբեր բաների համար եմ եկել ինչ ամեն ինչը իմ սրտով չի ես կուզեմ որ մի օր ականջալուր լինի այս տղեն ու ընդհանրապես ասի ինչ ուզում ես ասեմ ու դրանով արա ինքը փարքի մեջ կկոր բայց չի ուզում հասկանում եք Նիկոլ Փաշինյանը չի ուզում գնացել է զորավան համար ինքը ասում է այս կամարը որ արել եք սրա փոխարեն կարելի էր ասել չգիտեմ ենել ասել վաղուց են կարաս մահ պայսնա դիվան ասեմ կամարը որ անում եք սա փողա սրա փոխարեն կարելի է համակարգիչ առնել չէ 350,000 դոլար ծախսելու փոխարեն թռնել ամերիկա գալու փոխարեն այնքան բան կարելի անել նախագահական ամառոնոսները միլիոններ ծախսելով արծոց բան չգիտեմ դուխով նստարաններ տեղադրելու փոխարեն այնքան բաներ կարելի անել դիքը բաներ կարելի անել կառավարությունը վերանորոգելու փոխարեն կարելի է դիքը բաներ անել դուք անցած անգամ դիմեցիք չէ ոստիկանություն հա զանգեցիք նաև ազգային անվտանգության ծառայություն ինչ որ արձագանք եղել է կամ հետևել է ոչ ես դրա մասին ասում ինձ պատասխանատվություն ենթարկեք կեղծ ազգանգի համար ժամանակի երբ որ ես բաս նամակ եի գրում Սերժ Սարգսյանին ասում եմ պարոն Սարգսյան Դիլիջանում դու տեղական ինքնակառավարման մարմիններին հավաքել ես ու ասում ես այլևս չի հանդուրժվելու եւ այլն սենց են կանոնում ենց են կանոնում առասոր որևէ համանքի ղեկավար պատասխանության չի ենթարկվում դա դրանից է որ դու քրական օրենս դիրքը կասես հրաման ես արձակե կասեցրել ես ու այսօր ասում ես իմ հրամանով պետք է առաջնորդեք այդ բաս նամակ ես ուղարկեցի հայկական ժամանակին 10 անգամ ներկայացրեց դեկան 10 անգամ էլ մերժվավ այդ դրա սա խնդիր է վերամայն Զովունի Եղվարդ ընդանուր որ լավ որտեղ մարդը գնացել էր իր ռաշպար համայն ամբողջ համայնքները թալանածել եկել եկավ փոխանակ քրական պատասխանության ենթարկել համայնքի ղեկավարն ըստ բանաստեղծություն գրեց Ժողովուրդ ջան ես բանաստեղծություն եմ նվիրել Պատկերացրեք ինչ հետաքրքիր բան ատելու Սիրո հանդուրժողականության մտնոլորտ ասել Ինով որ պետք է պատասխանության ենթարկել ծեփրտվեր պատերին այլևս Հայաստանի Հանրապետությունում չէ ով էլ որ ստե արդեն ամեն հարցը լուծված է կյանքում չի կարա։ Հիմա էլ ասում եմ գողական աշխարհը պիտի վերանա, իրավական պետություն ստեղծի, գողական աշխարհ ինքնիստինքյան կվերանա։ Դու եթե իրավական պետություն ստեղծես, գողական աշխարհ ինքնիստինքյան կվերանա։ Ամիսներ առաջ թե գրավատների սեփականատերերն էին բողոքում, ես ստեղ էի այդ պահին։ Ու դուք չեք պատկերացնի, պետական տուրքը գրավատների սարքում էր 6 միլիոն, բանկերին 300,000 դրամ։ Մեր տկարամիտ ժողովուրդն էլ են կոմենտ գրողները, ասում են, բան գրավատներն են թալանը մեր։ Արա հասկանում եմ։ Բայց եթե դու սարկում ես 6 միլիոն, այդ գրավատանը դու փակման առաջ չես կանգնած։ Դու բանկային համակարգը լավացրու, գրավատունը ինքնիստինքյան դուրս գնա։